Ben Tezen Kedi Kostantin'le, ben sonra Mehmet Akman'ın köyümle sosyolog, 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 Tamam, ben şimdi belki konuşayım, hemen kanunca yapabildiğime ki bu kanun ve bunakçütünle iraz edilmez kandırak veyim. Pardon, ben de bekliyorum, inç. Bunu karşımasın, biz programsaydı, aslında bir düşbisi. Hatun'a da kare, inç de gelmeli, ilan bakıyorum. Ben kalsın, ben kare, gerek kadar geri kalmaktan bir değişik onu bulup mazerim. Mars kentonun, biz kalkmayın, biz avanlayın. Tıbbi İskan'ın kalma 29 nayız olma ilişkanın karı. Bu amena kare olsun bir de hınarı olmasından kişileri tanakına, kanı var. Başlanakan tıbbi ne yok? Ben buna 2 milyon hikar karasyon hazar andırok. Daha besler aynı tıbbi zor hayastanın makbuna 3 milyon 400 hazar bınak iç. Aytibet edeyim mağur, hamrak ben Amal ve bu devreye petki maksatı ne günün yekar yekar asunada bırak iş. Bu kovum anıverlanma petki vesa karasun hazar kovum zannini bu karavanın önünün atkasını. Nün başlanakan tevarları, verfin vata hamarı, Aslan bunatma 20 milyon utar yotan asun hazar. Aşinken, Ընդրական իրավունքունի 1 միլիոն 900 հազար։ Ես մեն ու տարբերությունը տեսնեմ։ 640 հազարի տարբերությունը կարի։ Եթե մենք երկրորդ թիվը ընդունենք որպես հիմնարար, ուրեմն եթե 950 հազար 1 միլիոն մարդ անդրության դա տեղի ունեցել, եթե 475-500 հազարը կլինի կո, դա ուրեմն հանգանալու փոփոխները կընդունվի։ Փաստորեն, Եթե իրականում մեզ մոտ 2 միլիոն 870 բնակիչ կա, եւ մենք ունենք մոտավորապես 1 միլիոն 900 հազար ընդրող եւ իրավունքներ, պաշտոն առաջին տվյալը հաղթարելու համար պետք է լինի ոչ թե 50% պլյուս 1 ձայն, այլ 68%, 18% ավել։ Ուրեմն նման հայտարարություններ շատ են լսել, որ Պաշտոնական ընտրողների թվականը շատ ասում է իշխանությունը, որ կարողանա մեկերանություն ելան։ Պատմա, որ ասել լրիվ հակառակն է։ Եթե թիվը շատ է, 50% շատ է, 25% շատ է, դրանց բերել ընտրած տեղամաս քանի որ իրական դրան գոյություն չունեն, ինչ պետք է անեն, դա ոչ ոք չի գիտի եւ դա ուրեմն պաշտի։ Ուրեմն 50% լինելու համար պետք է լինի միջով 1 միլիոն անդրող, 950 հազար,
22% որ հանրակրեն անցնի, ընդունվածնի պետք է լինի 475,000. Իրականում, եթե պետքի առաջին պաշտոնական թիվը ապահովի, այսինքն մասնակցի 1,270,000 և քվերների կողմից լինի 640,000, դա նշանակում է, որ հնարավոր էկոմների միան 70%-ը պետք է կողմ քվեարկեն, որ հանրակրեն անցնի. Երկու երրորդ, այլ ոչ թե մեկ հարորդ, ոնց որ թե մեկ երրորդ, այլ ոչ թե մեկ հարորդ, ոնց որ դա պարտավորապես հայտարարում է։ Հիմա մեր հարցումների տվյալներով, ներկայումս Տեղական հանրակրեի մասին մոտավորապես 60%-ը, 25%-ը ընդհանրապես անտեղյակ է, 15% անտեղյակ է, որ հանրակրվեց, 25%-ը ընդհանրապես չի հետաքրքրում քաղաքականության։ Այսինքն, ակտիվ զանգվածը, որը քիչ շատ է ձեռքբերված, դա մոտավորապես ընտրողների 300-ն 75%-ը։ Հիմա տեսնենք մասնակցության վերաբերյալ։ Մտադիր մասնակցելու այդ 75%-ի 30%-ը, չեն մասնակցի մոտավորապես 10%-ը, մնացած 35%-ը դեռ չեն որոշել ինչ պետք է անել։ Եթե վերցնենք ընտրության մասնակիցների թվականակի առումով, ստացվում է հետևյալը. 45%-ը, որոնք կարող են մասնակցել ընտրության, տեղյակ են ու որոշ որոշում ունեն, 55%-ը անտեղյակ են, որոշում չունեն ու պարզ չէ իրենց վերաբերյալ ինչ կարող է լինի։ Փաստորեն մենք գտնում ենք, որ մասնակիցների թվականակը կարող է գերազանցի 50%-ը, բայց 60%-ին չի հասնեն։ Եթե մենք վերցնում ենք ընտրողների թվականակը 1,900,000, այսինքն կլինի մոտավորապես 950,000 մասնակից, 1,000,000 մասնակից, այսինքն ոնց որ թե ընտրությունները տեղի կունենան։ Խնդիրը կլինի, թե ոնց անենք, որ այդ 1,000,000-ի 640,000-ը Աֆրիկայում, Ասիայում, որ կարողանան հանրակրել, ուրեմն կարողանան արդեն անցողի։ Կամ 'Տարբերություններ կախված քաղաքացիների իրավիճակից և սոցիալական դրությունից։ Պատկերացրեք, որ պետական ծառայությունների 13%-ը չի գնալու ընտրության։ Ոնց որ թե ռա ռեսուրսը, որ իշխանականը պետք է օգտագործի, և պետական ծառայությունների մի զգալի մասը դեմա քվեարկելու։ Այսինքն, հանրակրեն դա ոչ թե ուսակցությունների կամ քաղաքական ուժերի գաղափարախոսների պայքարը, այլ քաղաքացական իրավունքների և երաշխիքների պայքարը։ Ես հասկանում եմ այն քաղաքական ոչին կամ պետական ծառայություն, որը բարեփոխումից հետո կամ հասարակությունը կգործնի իշխանությունը, կգործնի իր արտոնությունը, իր իրազեկությունը, իրավասությունը, որտեղ վերափոխվելու է իշխանական համակարգը։ Նա արդեն սովորա, գիտի իր գործը, գիտի իր հնարավորությունները, սահմանները և աշխատանքը։ Հիմա ասում են եկեք փոխենք, նրանք դեմ են, այսինքն պայքարը գնում է ոչ թե ընդդիմություն իշխանություն, այլ գնում է քաղաքացին մեջ, ինձ դա մի կան դրական կբերի, թե չի բերի, ու կապ չունի արդեն իրակուսակցական քաղաքացական դիրքորոշումը կամ պատկանելությունը։ Դա շատ կարևոր բան է, որ մենք հասկանանք, և կարող արշավում դա պետք է նկատում ենալ, որ կուսակցական կարգախոսները, գաղափարական կարգախոսները այստեղ չեն աշխատում, աշխատում է միայն շա, մի մոլացեք, որ ուսումնասիրությունը դա պայմանագիր է քաղաքացու և պետության միջև, այլ ոչ թե կուսակցության և պետության միջև։ Դա իմ իրավունքների երաշխիքն է։ Ու ես նայում եմ այդ ուսումնասիրությունը իմ իրավունքների վրա դրական ազդեցություն ունի, թե բացասական։ Մարզային առումով առավել հստակ վիճակ է Շիրակում, Սյունիքում և Արարատում, մարզերում, դե բավականին հստակ դիրքորոշումները, մնացածներում չկորոշումների թվականը բավականին մեծ է, և երևի կարող արշավը, երևի գնայել մարզերում, որ կարողանա գոնե 50-ից ավել ձայն բերել, որ տեղի ունենա,
Դետո նոր տեսնեն թե էզայների մեջ կողմնուդեմ ինչքան կարողանունեն այո թե որ։ Մենք մոտարապես գիտենք դա, բայց ես մի հատ լտամ ունեմ ու դա միշտ եսը փոսան դնում եմ։ Մենք տալիս ենք նախորդական վիճակը, կարգարշավի միջին մասը և ավարտակ։ Եվ որ ավարտում ես տվալներ եմ տալ, որ իհարկե բնականաբար տարբերա երակետայինին։ Լուրջ լրագրով գրում ա ինտերնետում։ Էս Հադիբեկյան նուվ ա, ասում ա էս թիվը, հետո ասում ա էս թիվը։ Ոնց որ թե որոշումը կայացած ա 10 դրամը գրպանը գրած ամբողի իրանք ունեցող ասում։ Ինքը կարողակա կամ չկան, դա զարգացման մեջ ա, մի մոռացեք որ ընտրողների մի զգալի մասը սպասում ա որոշ ակնկալիքներ ունի, մի մասը սպասում ա թե շերտը ինչ կասի, մի մասը ասում ա գյուղապետ ինչ կասի, ինչ խոսում պտա և այլն, դա բավականին բարդ պրոցես ա, դրա համար մենք միշտ հենվում ենք վերջնական տվյալի վրա և այս անգամ ես երևի հրապարակեմ վերջնական տվյալներ, ուտե հիմա եթե հրապարակեմ ասորի այդ նոնց է դավորությունց է, հիմա նենց ա, նորից եմ ասում, որտեղ չկորմուշնարի, չկորմուշվածների տվականը շատ մեծ ա, մոտարապես կեսից ավելը դեռ որոշում չի կացել ուրա դնալու և կրվախնձորը քարոզարշավի կրվախնձին տոկոսը, որի ձայները պետք է կողմերը կարողանան բերել իրենց մոտ։ Ուրեմն սպասել ակտիվություն, որը ունենք նախագահական ընտրությունների կամ խորհրդարանական իմաստությունի, բայց կողմերը պետք է ձգտեն, որ գոնե 50%-ից ավելը դան, այդ 50%-ը պետք է անել պաշտոնական թիվը, մենք 2,240,000, այսինքն պետք է ապահովեն գոնե 1,270,000 պլյուս 1 ձայն, որ 50%-ը լինի, արդեն այդ ձայների մեջ ոնց կբաշվի, դա մենք ապահովված կլինի քարոզարշավի արդյունաբերության վրա։ Վետարկիրնենա, որ չգնացողների տարիքային, կրթական, տնտեսական վիճակները չեն ազգում, բոլորի մոտ նույնն է, 10-10 տոկոսները չեն գնալու։ Ուղղակի չիտարժողների թվականակնան ինչի չավես, այդ մարդիկ, որոնք ավելի վատ տնտեսական վիճակում են կամ շատ դա, դրանք անտարբեր են հանրակրային, որտեղ իրանք առողջ մեկը կարիք չունեն։ Այն միջին դասը կրթված դաստան տահոգված և նա երևի ակտիվությունից կարելի զարիք ուրեմ նարակրի նկարմա։ Եթե հարցեր ունեք, ես պատասխանեմ։ Հարցեր չունեք։ Եթե չեմ սխալվում ընտրողների 10%-ում մասնակցում մեծողների, հենց վերջին օրը որոշում կարծեմ։ Կարծում ունեցին կարծեմ։ Ուրեմն, երբ որ մենք խոսենք ծարի, եթե չեք մասնակցելու կամ չեք գնալ, ինչ կարող է ազդել ձեր որոշման վրա, ուտե հստակ վերջում են տվյալը, եթե պարտադրեմ, թե դա ինչ է, որտեղ մեր մոտ շատերը մետամասը չեն կարծացել ռուս համագարտությունը, եթե կարծացել են, չգիտեն հինը որն ա, տարբերությունը որն ա, եթե նայել եք քարոզարշավի նյութեր, օրինակ հանրապետական կուսակցությամբ, բավականին հարմար նյութ է սակի, որ օր հետարվում ա նայել, թե ինչն ա փոխվել, ինչի նկատմամբ և դա ինչ կարող ա իրեն բերել, բայց 1,000,000 բնակչությանը կամ 1,900,000-ին այդ թերթիկը տալը անիմաստ բան ա, նույնք եթե մենք ընտանիք տեին մի հատան, դա բավականին մեզ թիվա, ուրեմն քարոզիչը պետք է մտնի ընտանիքներ աշխատի և այստեղ կարևորը կազմանկերպչական ռեսուրսն է, ուսակցությունը, որ ունենա մեծ քարոզիչների թվաքանակ, ունենա մեծ շտաբեր, կարող է հանդիպումներ կազմակերպի, օգտագործի ադմինիստրատիվ ռեսուրսը ավելի մեծ հաջողության կասնի։ Ուղղակի մեքենայով գնալ ու դրոշի վրա գրելը ոչ, դա ընդամենը հոգեբանական նշանակություն ունի, նրանց նկատմամբ ովոր արդեն որոշում ունելու, ոչ ասելով։ Այն որ տատանում ա, նայել ուզում ասկանա ապերեցի քաշիվ, այլի այդ բանի, հրուսի Մկրճանի հրուսի նմանած ապերեցի քաշիվ, այլի հասկանան թե գործ ունչում։
Մայդեն ունիս են մարդիկ, որոնք հրստակ իրենից խոսում են ծանր փոփոխության մասին, իրանք են միջովեր չեն հասկանում, թե խոսք ինչի մասին է դրում, ինչ է դեպակ թերաբերել հրստակ, որովհետև սահմանադրությունը փոխում են երկու դեպքում. Քաղաքացիական ակտիվությունը աճում այնքան, որ խանգարումը նրա դրսևորմանը, դա ունակ տերունության Եվրոպայում, դեպորտերական նկարման մարմինները վերաբաշխեցին իշխանական ռեսուրսները իրենց կողմ և պահանջեցին սահմանադրական փոփոխություններ. Կամ իշխանականը խանգարումը սահմանադրությունը որոշում կայացնելու, պետք է փոխի, որ նա կարողանա առասամանում զորքեր պահի կամ մարտական բաների մասնակցի. Երկրները մոդելը, Ճապոնիան ունի խիստ համանրական իրավունք ռազմական տեսակների զարգացման, ու կանոն ազման տեսերը զբաղեն, պետք է սահմանադրությունը փոխի, դա հնարավոր կապ չունի, դա իշխանական դծակներն է։ Մեզ մոտ ես չգիտեմ ինչն է ստիպել, որ մեր ակտիվությունը, թե իշխանության անդամակցությունը հին սահմանադրության շրջանակում իրավասությունները կամ նպատակները կանոնանը, ես չգիտեմ, թող մեկ ինձ էլ բացատրի, որ ես հասկանամ ախպեր ես գործը ինչումն է։ Կա իշխանության վերաբաշխում համաձայն եմ, կառավարման ռեժիմի փոփոխություն կա, ես դա հասկանում եմ, ընդունում եմ, ընդդիմության ներգրավում իշխանական որոշումների կայացմանը դա ընդունում եմ, ես դեմ եմ մեծամասնական պատվանդական համակարգի անհետացման որտեղ կապը ազգային ժողով ընտրող կտրվումը, ես եմ խոսրով հարությունան առաջարկել կառուցված հիմիկվա ազգային ժողովի, որ կապը լինի սեր, ոնց որ Ամերիկայում կա կոնգրեսական, որը ընտրվում է, կա սենատը, որը նահանգի շահերն է պաշտպանում կոնգրեսում, դա տարբեր բաներ են։ Մենք գիտենք, թե մեծամասնական պատգամավորները ինչ օգնություն են բերում համայնքի անդամների հետ ընտրողների։ Այն հարցերը, որը դիմը չի կարողանում, նախարարը չի կարողանում, ազգային ժողովը, նախագահ իրենք են լուծում, դա շատ դրական բան է վերանցման շրջանում, բայց դրա անհետացումը դարձնում է բավականին մեծ փոփի սկալա, բայց ինչ անել, ապրենք այս ռեժիմում, տեսնենք դա ինչ կվերա։ Պարոն Ադրբեկյան, իսկ սփյուռքի մտքում, հա, սփյուռքահայ ընտրողների հետ կապված որոշակի տվյալներ ունե՞ք։